Aleluia, Hayri Mastvats. Khntrumem, vorpisi ortnes hima amen mi martu vor miatsav yev nayem ames. Ko Astvatsayin ortnutyuna lini nranz vra, voronk aysor miatsats en. Khntrumem ko zorutyuna lini amen meki vra, tereri ter arkha ner arkha. Ortumen ko Surp Anun aysor. Amen tegis vorteg aysor mez ditumen. Bartsatsnum enk mer srtern u zerkere depi kes. Եվ ուրտում ենք քո Սուրբ Անունը։ Խնդրում ենք Տեր Իմաստված, որպեսզի դու այսօր վերափոխես մեր կյանքը։ Լիովին նոր ելնենք Տեր իմ։ Խնդրում ենք ես, որտեղ քո խոսքը ասում է, հա ամեն ինչ նոր է սանում Տեր։ Այսօր մենք կարիք ունենք, որպեսզի մենք փոխվենք Տեր։ Շնորհակալություն քեզ ամեն ինչի համար։ Ամեն։ Փառք Հիսուսին սիրելիներս, Տիրոջ օրհնությունը լինի ամեն մեկիդ վրա։ Կարող եք տեղավորվել ձեր տեղերը, նստեք հարմարավետ, եւ ես գիտեմ այսօր մենք ունենալու ենք հրաշալի ծառայություն այստեղ, եւ դու շատ օրտված ես լինելու։ Գիտեք, այսօր վերնագրել եմ քարոզ այսպես, իհարկե հայերեն սենց է կոչում, վերափոխում կամ կերպարափոխում, մի ուրիշ խոսքերով միջազգային մի բառ կա, որ կուզեմ օգտագործեմ, որը կոչվում է տրանսֆորմացիա, այսինքն որ մարդը իրականում տրանսֆորմացվում է լիովին կամ վերափոխվում է, եկեք օգտագործենք վերափոխում բառը, որ վերափոխվում է լիովին։ Եվ ես կուզեմ սկսեմ այսօր Մարկոս Ավետարան 16-րդ գլուխ 15-րդ խոսքից, բայց մինչև Մարկոս Ավետարանը խոսամ, գիտեք, մի բան Ավետարանում մենք նկատում ենք, որ Հիսուսը եկավ այս աշխարհ, որպեսզի մեզ փոխի, եւ Աստված ասեց, ահա ամեն բան նոր եմ սկսում, ահա ամեն բան նոր եմ սկսում։ Պողոս Առաքյալը ասի, հինը մորանալով առաջ եմ շարժվում։ Գիտեք, այդ հինը մեզ պահում է, հին մտածելակերպը, հին բնավորությունը, հին սովորությունները, հին ավանդույթները մեզ պահում են, որպեսզի մենք առաջ շարժվենք։ Բայց մենք տեսնենք ինչ ասում Աստծո խոսքը։ Գիտեք, ես մտածում եմ ժամանակ առ ժամանակ, այս փոքր ժամանակ մտածում եմ, միթե մարդ կարող է լիովին վերափոխվի, այսինքն սովորական մարդուց դառնա սուպերմարդ, այս սուպերմեն, որ ասում են, սուպերմեն կարող է դառնա մարդ։ Գիտեք, ֆիլմերում շատ են ցույց տալի, չէ, որ սովորական տղա է, ինչ որ հետը մի բան կատարվեց, դրանից հետո ինքը դարձավ սուպերմեն, սուպերմարդ դարձավ։ Նույն վերափոխումը կարա լինի Աստծո մեջ։ Տեսեք ինչ ասում Աստծո խոսքը։ Մարկոս Ավետարան 16-րդ գլուխ 15-րդ խոսք։ Չեմ չափազանցնում ինձանից, ոչ մի բան չեմ ասում, ասում եմ այն, ինչ որ Ավետարանը ասում է։ Եվ նրանց ասեց. Գնացեք բոլոր աշխարհը Ավետարանը քարոցեք, ամեն արարածի, ով որ հավատաց եւ մկրտվեց, կփրկվի, եւ ով որ չհավատաց, կդատապարտվի։ Նրանց էլ որ հավատացին, այս նշանները կհետևեն, իմ անունով դևեր կանեն, նոր լեզուներով կխոսան, օծեր վեր կառնեն, եւ եթե մի մահատեղ խմեն, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեռք կդնեն եւ նրանք կարողջանան։ Տեսնում եք, սովորական մարդը, սովորական մահկանացու մարդը, մինչև Քրիստոսը սովորական մարդ էր, Քրիստոսից հետո նա դառնա սուպերմարդ, այսինքն սուպերմեն է դառնում, նախ եւ առաջ որ նա փրկված է, որ Տիրոջ զորություն նրա վրա է, տեսեք, նրանց էլ որ հավատացին, այս նշանները կհետևեն, իմ անունով դևեր կանեն, նոր լեզուներով կխոսան, օծեր վեր կառնեն, մի մահատեղ խմեն, նրանց վնաս չի տա։ Գիտեք, այսօր աշխարհը սարսափած է, որ հեսա մի հատ վակցինա են հանելու, մի մահատեղ են հանելու, ինչ որ մի բան դեղ են հանելու, իհարկե, որ մարդուն դա սպանելու է։ Գիտեք, Աստծո խոսքը ինչ ասում, Աստուն հավատացողները անգամ մահատեղը չի կարող քեզ սպանի երբեք։ Դու դառնում ես, դու փոխվում ես ուրիշ աշխարհի մեջ, դու իրականում փոխակերպվում ես, տրանսֆորմացիա ես լինում, սովորական մարդուց դեպի հզոր մարդը, դեպի Աստծո մարդն ես դու դառնում։ Եվ գիտեք ինչ, եթե դու պարզապես ընդունել ես Հիսուս Քրիստոսին որպես քո Տեր ու Փրկիչ, միայն նրա համար, որ դու դրախտ գնաս, դա ամենահեշտ բանն է։ Ընդունելուց հետո դու դրախտ ես գնալու, Տերը օրհնելու է քեզ, դու երկինք ես գնալու, բայց Աստված ուզում է, որ դու ոչ թե միայն դրախտ գնաս, այլ իրան նմանվես և դևեր քշես։ Աստված ուզում է, որ դու դևեր քշես երկրից։ Աստված ուզում է, որ դու դևերին քշես ամեն տեղից, որը գալիս հարձակվում է քո վրա և քո ընտանիքից։ Աստված քեզ բարձրացնում է, որպեսզի դու զինվոր լինես։ Մենք պետք է վերափոխվենք լիովին։ Ահա և տրանսֆորմացիա, ահա և վերափոխում։ Գիտեք, այստեղ երևակայի ես կցանկանամ, որ նոր ձևի ձեզ բացվի։ Ասում եմ, նրանց էլ որ հավատացին, սովորական մարդ էր, եկալ, բայց ասում եմ, նրանց էլ որ հավատացի։ Դուք պատկերացնում եք, եթե գոյություն լիներ մի այսպիսի պտու, խնձոր կամ մի բան, աշխարհում մի հատ ծառ լիներ, ընդամենը մի հատ ծառ, որ այդ ուտելուց հետո ինչ կկատարվի, հավիտյան կապրես,
Divayin ashkharu ke khshes, hivantnerin ke bzhshkes, thuin khmes kes voch mi ban chi ilni, yev gidek et amen inch vor klni. Yes es kasem, Yerevakayi ait khnzori tsarigin, ait khnzori mi ptghi gine, klner mi khani milliard dollarner klner, vor meke poki ait drayts uti. Bayts aisor da zriya. Amen meke kuzer aitpisi mart darna shat hesh zevi. Yev aisteg havatkov petka antunes. Գրվածա, նրանց են, որ հավատացին, այս նշանները կհետևեն։ Հրաշքը մեր հետևից գալիս է։ Գիտեք, սխալը հավատացյալների կյանքում, որ մտածում են, հրաշքը մեր առաջից են գնում, որ հրաշքների հետևից իրանք ընկած գնում են, ոչ, սկզբից գալիս է Տիրոջ զորությունը եւ փրկում է մեզ, եւ հրաշքը գալիս է քո հետևից։ Իմ անունով դևեր կանես, նոր լեզուները կխոսաս, օծեր վեր կառնես, եւ եթե մի մահատեղ խմես, նրանց վնաս չի տա, հիվանդների վրա ձեր կտես, հիվանդները կարողջան։ Ահա եւ լիովին վերափոխում, լիովին տրանսֆորմացիա։ Միթե սա հզոր չի։ Հաջորդ տեղն եմ կարդում, միշտ, մինչ մեր հյուրերին կկանչեմ այստեղ, որպեսզի նրանք վկայեն։ Ես այս շաբաթ այնքան վկայություններ եմ լսել, մի աղջիկ ինձ նամակ էր գրել, որ ես աղոթում եմ ու հանկարծ նոր լեզու եմ խոսում, դա ի՞նչ է նշանակում, իրականում մենակ եթերով աղոթքների մեջ են աղել։ Ու նոր լեզու ես սկսել խոսալ։ Ես ասում դա Սուրբ Հոգին է։ Դա Սուրբ Հոգու լեզուներն է, որ գալիս է քեզ վրա։ Ինչ որ մեկը գրում է, ինչ կատարվեց, ես բժշկվել եմ, ընդհանրապես ոչ մի ցավ չունեմ, սա Տիրոջ զորությունն է։ Մեկը գրում է, ես այնքան խաղաղ եմ հիմա, ինչ է եղել, ասում, դա Տերն է եկել։ Ահա եւ տրանսֆորմացիան, որ Տերը տալիս է։ Սովորական մարդը դառնում է սուպեր մարդ։ Սուպերմենը դառնում սովորական մարդը։ Եվ կարողանում է հաղթի ողջ դիվային աշխարհը։ Եվ ես ձեզ կասեմ, Սուպերմենը դա այն չի, որ աշխարհում քաղաքական դաշտում աղթում կամ մի ուշ տեղը կամ ասենք թե ֆինանսական դաշտում աղթում, դա լավ կրթված մարդիկ կարող են շատ անգամ հաղթեն այդ բանը։ Սուպերմարթը այն է, որ կարա դևերին հաղթի, որը չերևացող բան է։ Եվ գիտեք, այսօր շատ չերևացող դևեր կան, որ հարձակվում են ընտանիքի վրա, քեզ վրա, եւ դու պետք է դրան հաղթես։ Տեսեք, հաջորդ տեղը որ կարդամ, Եբրայցի 4:12։ Որտեւ Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր է, ամեն երկսարի սուրից ավելի կտրուկ եւ թափանցում է մինչեւ շունչի, ոգու, հոտվածների եւ ծուցկի բաժանները, քնող է սրտի մտքերը եւ խորհուրդները։ Երկրորդ վերափոխումը, տրանսֆորմացիան մենք ստանում ենք Աստվածաշունչ կարդալուց։ Եվ տեսեք ինչ ասում, Աստծո խոսքը զորավոր է, որը թափանցում է, կենթանի է եւ զորավոր է, թափանցում է եւ կտրում է շունչը, ոգին, հոտվածները։ Գիտեք, սա շատ աբստրակտ այստեղ գրված, բայց եթե թարգմանեմ ձեզ, պարզապես թարգմանաբար ավելի ժամանակակից բերեմ այս բառը, նշանակում է սուրը, Տիրոջ խոսքը գալիս, ու ամեն ինչ իր տեղը դնում։ Այսօր հոգիդ մի բան ասում, ուղեղդ մի բան ամտածում, ինֆորմացիան ստացել ես, քեզ լինկեր են ուղարկել, որ ահա սատանական իրականում եկել է, վերջը եկել է, սենց, եւ դու խառնված ես։ Գիտես քեզ ինչա պետք, Աստծո խոսքը, որ ամեն ինչ տեղը կդնի։ Այո, հակաքրիստոսի ոգին ապրում այս աշխարհի վրա։ Այո, էդի կա, բայց չի նշանակում, որ Աստված մեզ տվել է վախի ոգի, որ մենք պետք է դրանով վախենանք։ Մենք սպասում ենք մեր Փեսացուին Հիսուս Քրիստոսին, ոչ թե ինչ որ կանի հակաքրիստոս այս աշխարհի վրա։ Եվ Աստծո խոսքը, որ կարդում ես, ամեն ինչ տեղն է դնում։ Գիտես, մեր միտքը տկար է։ Մենք վախենում ենք աղքատանալուց, մենք վախենում ենք հաց չունենալուց, մյուսից, բայց երբ որ կարդում ես Աստծո խոսքը, տեսեք նորից ինչ ասում, որովհետև Աստծո խոսքը կենթանի է եւ զորավոր է, ամեն երկսարի սուրից ավելի կտրուկ եւ թափանցում է մինչեւ շունչի, ոգու, հոտվածների, ծուցկի բաժանելը, քնող է սրտի միտքը, ամեն բան։ Երբ որ մենք բարձրացնում ենք մեր աչքերը երկինք, տեսնում ենք Տիրոջը երկնքում, երբ որ մենք իջացնում ենք մեր աչքերը ներքև, պետք է նայենք Աստվածաշնչին։ Եվ այսպիսով սիրներս, առաջի տրանսֆորմացիան մենք փոխվում ենք, դառնում ենք մի ուրիշ մարդ։ Այստեղ մեր մտածելակերպն է փոխվում։ Աստծո խոսքը պետք է կարդաք եւ ամեն բան կփոխվի ձեր կյանքում։ Այսօր խոսքը կոչվում է վերափոխում։ Եվ մի տեղ էլ կարդամ, որ ամբողջական մենք կտեսնենք Աստված փոխումը մարդու։ Եվ մինչ այստեղը կարդալը ես կզգամ, որ մարդիկ ուզեն հարց տան, բայց ինչի էսքան մարդ հավատացյալ է, կամ մարդ գիտենք հավատացյալ է, չի փոխվում, բամբասելուց չի դադարել։ Ես անգամ հավատացյալ գիտեմ, որ գիտեք ինչ աբորտներ անում, արհեստական վիճեցով երեխային հեռացնում է, ինքը հավատացյալ լինելով։ Ես գիտեմ հավատացյալներ, իրականում ես զարմացած եմ նրանց վրա, որ մինչև այսօր, իհարկե շուտով վկայության ժամանակ կլսեք, գնում են բաժակ նայողի մոտ, որպեսզի իրենց բախտը գուշակի։ Պարզապես այդ մարդիկ հավատում են, որ Աստված էլ կա, բայց նրանք պետք է շատ շուտ իրենց հարցերը լուծեն ուրիշ չաստվածների հետ եւ կենթանի Աստուն հավատան։
Եթե դու ունես միակ ասուն, գիտեք ասո խոսքը ինչ ասում, լեռան քարոզի մեջ Երանի հոգով աղքատներին, ոչ թե ֆիզիկապես աղքատներին, հոգով աղքատներին, գիտեք հոգով աղքատովա, որ բացի Հիսուսից էլ ոչ ոք չունի։ Ունի մենակ Հիսուսին։ Եթե մարդ ունի այս կախարդին, այն կախարդին, այս միջոցը, այն միջոցը, նա շատ էլ հարուստ է, բայց հոգով աղքատը բացի Հիսուսից ուրիշին չունի։ Նա նրա հենակետը միայն Հիսուսի վրա է։ Եվ եթե իրոք քո հենակետը Հիսուսի վրա է, իրոք այս ամեն ինչը քեզ հետ կկատարվի։ Եվ առաջի թագավորած 13-րդ գլուխ 6-րդ խոսքը, որ իրականում ցնցում է ինձ այստեղը, գիտեք ինչ ասում։ Եվ քեզ վրա կգա Տիրոջ հոգին, եւ նրանց հետ մարգարեություն կանես, եւ դու կփոխվես, ուրիշ մարդ կդառնաս։ Գիտեք, ահա եւ նորից վերափոխում, նորից տրանսֆորմացիա, որ մենք տեսնում ենք Աստվածաշնչի մեջ, քեզ վրա կգա Աստծո հոգին, մեկ, կսկսես նրանց հետ մարգարանալ, երկու, գիտեք որն է մարգարեությունը։ Այսօր փառաբանության խումբը այստեղ երկրորդ, գիտեք, սա մարգարեական ծառայություն է, երկրպագությունը, փառաբանությունը մարգարեական ծառայություն է։ Եթե դու փառաբանության, երկրպագության ժամանակ պարզապես ձվածեղ ես արկում, ուտում ես ու հաճույք ես վամ, դա մարգարեական ծառայության մեջ չես։ Եթե ուզում ես լինես դրա մեջ, դու պետք է միանաս նրանց երկին, դու պետք է միանաս աղոթքներին, դու պետք է միանաս իրականում Տիրոջ հոգու զորությանը, թե ինչ ասում այս ժամանակներին Տիրոջը Տերը քեզ հետ։ Եվ երբ որ լինես դրա մեջ, կփոխվես, գրված է, ուրիշ մարդ կլինես։ Եվ այսպիսով մենք տեսնում ենք, որ Աստված ուզում է սարքի մեզ ուրիշ մարդ, ոչ թե, այսինքն, եթե դու վարդաններ աշխարհիկ, հիմա էլ եկեղեցի եկող վարդան ես, բայց ոչ ընկերներդ են փոփոխություն տեսել աշխատանքի մեջ, քո աշխատող ընկերները, ոչ ընտանիքն է քեզ փոփոխություն տեսել, դու պարզապես Հիսուսին դեռ ընդունել ես, եկել է ժամանակ Սուրբ Հոգով լցվես, մարգարեական հոգին քեզ վրա լինի և փոխվես, ամեն ինչ քո շուրջը կփոխվի։ Գիտեք, շատ անգամ մենք ուզում ենք, որ Աստված մեզ փոխի, բայց ես ձեզ մի բան կասեմ, եթե Աստված քեզ փոխի, դու լավ էլ կփոխես, ամեն ինչ, ինչ որ քո կողքը կա։ Եվ այսպիսով սիրելիս, մինչ իհարկե վերջում ես մի տեղ էլ կավելացնեմ, որ դու կտեսնեք ինչ է տրանսֆորմացիա, ինչ այդ վերափոխումը, և ես հավատացած եմ ավելի վերափոխումը, քան հեղափոխությանը, որովհետև շատ անգամ մենք ուզում ենք հեղափոխություն, բայց Աստված ուզում է մեզ ներսից վերափոխի, մենք ուրիշ մարդ ենք։ Նախ եւ առաջ մենք տեսանք, որ Աստծուն ընդունելուց մենք սուպեր մարդ ենք դառնում, ողջ դիվային աշխարհը մեզ հնազանդվում է, հիվանդություններ, բան ամեն ինչի համար մենք կարող ենք աղոթել, և նույնպես մենք տեսնում ենք նշանները կհետևեն մեզ, լեզուներով կխոսանք, նույնպես մենք տեսանք, որ կփոխվի մեր մտածելակերպը, որ ամենակարևոր բանն է դա, մեր մտածելակերպը, որ փոխված լինի, և իհարկե մենք տեսանք, Տիրոջ հոգին մեզ վրա կգա, կմարգարյանանք և ուրիշ մարդ կդառնանք, ահա և վերափոխումները։ Այսօր ես հրավիրել եմ այստեղ երեք հոգի, գիտեք, ծառայությունները տենց անցնում է, եթե դու չես եղել անցած ծառայությանը, խորհուրդ եմ տալի նայես, մենք խոսում ենք երկնքի մասին, դրանից առաջ մարգարեությունների մասին ենք խոսում, մարգարական ժամանակների, թե հիմա որտեղ են գտնվում, կարող ես հերթով նայես, երկնքի մասին մենք խոսում ենք մարդկանց հետ, ովքեր երկինքը տեսել են, մահացել և հարություն են առել, շատ հետաքրքիր էր, այսօր ուրիշ ծառայությունը, հաջորդ կիրակի ընդհանրապես, վերջում ձեզ կասեմ, ինչ ծառայություն անելու, հաջորդ կիրակի հզոր ծառայություն անելու, արդեն ես սպասողության մեջ եմ, որ ինչ անելու հաջորդ կիրակի, բայց այսօր նույնպես հզոր, այստեղ ես կանչեմ երեք հզոր մարդ, երեք տարբեր ճակատագիր, և գիտեք ինչն է հետաքրքիր, շատ անգամ մարդիկ մտածում են, որ մարդը պետք է կրթված լինի, գիտեք, այս մարդկանց, որ ես նայում եմ, կրթված են բոլորն, ուսուցչուհի, լրագրող, տարբեր մարդիկ, բայց տարբեր մեղքերի մեջ, տարբեր ճակատագրերի մեջ, գիտեք, այսօր որպեսի մարդ փոխվի, նրան պետք է Աստծո զորությունը, կրթությունը տալիս է գիտություն, բայց Աստծո զորությունը տալիս է, որ փոխվում է մարդու կյանքը և լիովին տրանսֆորմացիա է լինում, լիովին վերափոխվում է։ Այսօր այստեղ հրավիրել եմ երեք հոգի, որը տրանսֆորմացիա են եղել, լիովին վերափոխվել են։ Գիտեք, ճակատագրերը տարբեր էր, կյանքը տարբեր էր, բայց դուրը մեկն էր, որ անն էր Հիսուս Քրիստոս։ Հիսուս ասում է, թաքում եմ քո սրտի դուրը, բաց արա։